Հետրվարի 6-ին աշխարհը ցնցեց Արևմտյան Հայաստանի այն թափ քաղաքում տեղի ունեցած երկրաշարժը։ Ինչ տեղեկություններ ունեք երկրաշարժի մասին, ըստ տարածված տեղեկությունների տուժել են մեծամասամբ Արևմտյան Հայաստանի քաղաքները։ Այո, առաջին որպես նախագահ ցավակցություններս կներկայացնեմ մեր ժողովուրդին, որ գաբրին Արևմտյան Հայաստանի ներս, ինչ որ կկատարվի, անշուշտ մենք իրենք, որ մեր Արևմտյան Հայաստանը սիսմիկ վտանգների մեջ է, և գիտենք, որ պիտի պատահեր, և տեղյակենք, որ անշուշտ կարող է շարունակել. Ոչ անշուշտ աստիճանը, որ 7-8 եղել է, 7-8-ի վրա, բայց անշուշտ շատ դժվար հետևանքները պիտի ապրենք, ամիջապես կտեսնանք ինչ կատարվեցավ։ Մենք ուղղակի գաբին մեջ ենք, մեր հայրենակիցները, որ գաբրին Արևմտյան Հայաստան, և ամիջապես դերեկությունները հավաքեցինք, որպեսզի ճիշտ հասկանանք ինչ կկատարվի, ինչ կրնանք դնել, և ինչ հնարավորությունները պետք է։ Առաջին պետք է նշենք, որ եթե անոնք, որ վիրավորված են, եթե 24 ժամեն մեջ օգնություն չենք ցույց տալ, անոնք շատ վանապարտ դժվարությունները պիտի ունենան, և շուշտ չեմ կիրել, եթե պիտի կարողանանք իրենց բերել։ Անոնք, որ վիրավորված չեն, սովից դժվարություններ պիտի ունենան, 3-4 օր հետո, և մենք գիտենք, եթե սովից վիճակին մեջ են, ինչքան դժվարություններ պիտի ունենան։ Վերջը, մենք գիտենք, որ շատ ուսենք տեսողակարություն կհայտնենք բոլոր հրգարարները, որ որոշեցին կամավորապես մեկնել Արևմտյան Հայաստանում, ամիջապես օգնություն ցուցաբերելու մեր ժողովուրդին, մոտավորապես գիտենք, որ 50 ավելի պետությունները որոշեցին գնալ, և որոշեցին օգնություն ցուցաբերել։ Վիճակը շատ ծանր է, որովհետև օրերը գանցնին, արդեն այդպես ներկայացված է պաշտոնապես, որ ունենք 16,000 զոր, բայց անշուշտ է։ Սա ակտիվը հստակ չի մինչև հիմա, որովհետև հրնավարները ավելի շատ են։ Հիմա ինչ պիտի կատարվի, և ինչ պիտի անենք, այնտեղ այդ բոլոր քաղաքները, որ այդ օսանքի տակ էին, այդ քաղաքները, և մենակ անտայպ չէ, բոլոր շենքերը շարժվեցին, և այդ շենքերը բայերը անիմաստ է, նշանակե, որ մեծ աշխատանքները դարձվի այդ շենքերը կետին տնելու, և մեծ աշխատանքները պիտի դարձվի նոր քաղաքները սարքելու։ Խնդիրը է այդ 22 միլիոն ժողովուրդը, որ դուժվեց այդ երկրաշարժի պատճառով, ուր պիտի երթան, ինչ պիտի անեն, օրինակ Բոլիս երթալը, Անկարա գնալը, ինչ պիտի պատահի, սա արդեն շատ լուրջ խնդիրն է, և ինչ պիտի կարողանանք անել ապահովելու այդ ժողովուրդը, սովից ժողովուրդ կա, որ անշուշտ նորեն մնացին եղել։ Սովից խնդիրները կան, ջերմությունից խնդիրները կան, ջուրի բակասությունը կա, այդպես ազար խնդիրներ կան, որ ներդիմացեն, և լուծումները պետք է մեկ-մեկ գտնենք։ Վերջը դա հոգեկան
դժվարություններ եւ աշխատանքներ ալ ունենք տանելու հոգեկան դժվարությունները մաս-մասով բուժելու մենք իրենք փորձ ունենալով Գյումրի սպիտակի երկրաշարժից մենք իրենք իշքան տարիներ պիտի դետ ունենք ադամեն ինչ վերականգնելու եթե գրդանք վերականգնելու Պարոն Աբրահամյան, այսօր Reuters լրատվական գործակալությունը թիվ է հրապարակել, դուք էլ նշեցիք ձեր խոսքի մեջ 16,000-ից ավելի զոհեր, ունեք ինչ-որ թվային տվյալներ, որտեղ նշված է, թե որքան զոհ կա Արևմտյան Հայաստանի քաղաքացիներից։ Մենք այդպես ամիջապես թիվ չունենք մեր քաղաքացիներուն հետ կապված, որովհետև մեր քաղաքացիները գտնվին տարբեր շրջաններում, մենք անշուշտ մեր քաղաքացիներից եւ ծաբակցություններ ալ ներգրավեցինք ունենք զոհերը, այս թիվը ասել այսօր շուտ է մեզի համար, գիտեք այդ երկրաշարժը, որ ընդհանրապես կենտրոնացված տարածվեց մինչև դիտանակեր, տարածվեց մինչև Ալեպ, վիճակը դիմագումա շատ ծանր։ Այսօր արդեն հրապարակվել է ձեր ցավակցական ուղերձը Սիրիայի ժողովրդին եւ Սիրիայի նախագահին, ինչպես գիտենք, Սիրիայի մի մասում է գտնվում Կիլիկյան Հայաստանը։ Այսօր New York Times-ը հոդված է հրապարակել եւ նշել է, որ Թուրքիային օգնություն է հասել մոտ 70 երկիր, արդեն հումանիտար օգնություն են հասցրել, բայց Սիրիայի դեպքում այդ օգնությունը չի կարող լինել հասկանալի պատճառներով, քանի որ սանկցիաներ գոյություն ունեն Սիրիայի դեմ։ Այ դուք ինչ որ նախաձեռնություն ձեռնարկում եք, որպեսզի Սիրիայում գտնվող Արևմտյան Հայաստանի քաղաքացիներին ինչ որ կերպ օգնեք։ Նայեցեք, ինչպես կկատարվի պաշտոնապես ամեն ինչ։ Կամ մենք պիտի գոչենք կամ կապվենք Սուրիայի կառավարության հետ մեր օգնություն ցուցաբերելու, կամ Սուրիայի կառավարություն ոչ վերջով կապնվում մեզի հետ, որպեսզի միասին պայմանավորվենք ամեն ինչ, բայց առաջին մենք պետք է մենք էլ ունենանք համապատասխանատվություններ, որպեսզի կարողանան պատասխանատվությունը դարձնել Սուրիա կառավարության հետ։ Երկու կոմանդին է, այս մենք էլ պետք է պատրաստ լինենք, դուք էլ գիտեք ինչքան արվազներ ուստան Արևմտյան Հայաստանը, բարի վերի վեր, ամեն ինչ կկատարվի, որպեսզի Արևմտյան Հայաստանի կառավարությունը դժվարությունների մեջ էլ լա, չի կարնա զարգանա, չի կարնա ինքը իրեն կազմակերպել համապատասխան ձևով, այդ դժվարությունները գուկան ներսից, ասենք, որովհետև հայկական քաղաքական ուժերը կան, որ ամեն ինչ կնեն ձունգի բերելու Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Չեն աջակցել եւ չեն աջակցելու, բայց այդ պատճառովն է, որ մենք դժվարություններ ունենք մեզի կազմակերպելու համար, չի նշանակի, որ մենք չենք կազմակերպելու, ոչինչ։ Ադորամար կաշխատիմ ես ամեն օր, որպեսի կարամ կարնամ համապատասխանատվությունները միացնել, որպեսի կարողանամ ոևէ ձևով ներկայացնեմ Սուրիո կառավարության մեր նավությունները։ Ունինք մեր մոտ համապատասխան դղակներ, որ պատրաստ են մեկնել Սուրիա օգնություն ցուցաբերելու համար, այդ դղակները փորձագետներ են, փորձեր ունին, այդ դեսակ շտաբության ցուցաբերելու համար, ունինք այդ մարդկային նավություններ ունինք, մնաց մյուս դեսակ նավություններ։ Վերջերս կարծեմ 3 արդեն այն թափի քաղաքացիները ոտքի էին կանգնել եւ
ցույց էին անում ընդեմ Էրդողանի, քանի որ ասում էին, որ նա իրավիճակին չի տիրապետում, եւ Էրդողանը եկավ այնտեղ, այդտեղ ինչ որ քննարկումներ եղան, դուք որպես Արևմտյան Հայաստանի նախագահ, ինչ կանխատեսումներ ունեք, արդյոք սա կարող ենք համարել, որ այս երկրաշարժը կլինի Էրդողանի իշխանության այն վերջի կետը, որ արդեն ժողովուրդը ոտքի կկանգնեն եւ ընտրությունների ժամանակ միահամուռ նրան չեն ընտրի։ Նայեցեք, Վանի երկրաշարժի ժամանակ ես տնագերդ էի, միջավես դիկրանագերդի քաղաքապետին էր, մենք մեկնեցինք Վան երշիչ, անդեղ ուկնություն կազմակերպելու համար։ Եվ դեսա, ես իմ աչքերով դեսա, ինչպես այսօրվա թուրքական իշխանությունը ինչ տեսակօգնություն կրնա ցուցաբերել, և ինչպես դիկանագերդի քաղաքապետը, ինչպես աշխատեցավ կազմակերպելու համար օգնությունը, ասենք դարբերությունը ես իմ աչքերով տեսա։ Տեսա, որ այո, իշխանությունը ական, ասենք օգնություն չի ցուցաբերելու համապատասխան վիճակին, և ինչ որ ճիշտ եղով կկազմակերպի, կկազմակերպի այդպես մարդկանց միջոցով, որ նվիրված են և ցանկություն ունին ատոխություն ցուցաբերելու համար։ Ես գիտեմ, որ կան այդպես անձեր, որ պատրաստ են իրենց կյանքը տալ ատոխություն կազմակերպելու, որպեսզի անմիջապես մեր ժողովուրդը անդեղ բրգեն։ Այս ընդհանրապես թուրքական իշխանությունը, մենք տեսանք, ասենք ես տեսա իմ աչքերով ինչպես աշխատի, և չի աշխատի համապատասխան իսկականության, համապատասխան վիճակը։ Մյուս կողմեն էլ պետք է հասկանան, որ ամեն ինչ շուտ պետք է լինի, այդպես չէ, որ մենք ժամանակ ունենք, 24 ժամ մեջ մեծ աշխատանք պետք է տանենք, որպեսզի մաքսիմալ ամենից շատ մարդիկները փրկեն։ Շուները պետք է տեսնանք, որ նույնիսկ Արևմտյան Հայաստանում, այս նույնիսկ նաև Արևելյան Հայաստանում չունին այդպես ջոկատներ, որ մինչև այսօրս պատրաստ են շուներով և ամեն ինչով, այդ մակարդակով, որ օտարները ունին, օգնություն ցուցաբերելու։ Մյուս կողմեն էլ պետք է համապատասխան տեխնիկան պետք է խրգենք այդպես ճգնաժամ դեղերում, այդ տեխնիկան, որպեսի, որովհետև ուրիշ ձև չի գա, ձեռքով չեն գրնար, այդպես բետոները հանենք, թափենք, և այդ մինակ տեխնիկայի միջոցով գրնանք այդ աշխատանքները դանել, և կտեսնանք, որ այդ տեխնիկան չի գա ընդեղում, և ուրիշ բանան գա, պետք է հասկանան, որ այդ խնդիրը դարիներ պիտի դևը, ասենք թե շենքերը, որ կուրված են, շենքերը, որ արդեն կմտածենք, որ ոտքի են, և իսկականության շարժվեցին, այդ շենքերը պետք է կապվի։ Մեկ խոսքով, թուրքական իշխանությունը այսօր համապատասխան իրեն ընդհանուր տնտեսությունը կարող է ասել, որ շատ-շատ դժվար ժամանակները սպասեն իրեն, մյուս կողմեն էլ կխոսին ընդհանուրների մասին, կխոսին մայիս 14-ի մասին, որ պետք է ընդհանուրները լինեն, ես չգիտեմ ինչպես պիտի ադամեն ինչ կազմակերպի, հաշվի առնելով, և սա կարծեմ ձեզի վստահացնեմ, որ ուրիշի 24-ը 2023 իբր որպես
Լոզանի պայմանագրի 100-ամյակը պետք է իմանաք, որ Լոզանի պայմանագիրը վերսն է, արդեն ինքը 100-ամյակի համար ստեղծեցին, արդեն վերջն է եկավ այս տարի, եւ ասենք ընդհանուր պայմանագիրները, որ ստորագրեցին այդ անցակոս քաղաքական ուժերը, մեկ հատ նպատակ ունեին Սևրի տաշնագրին փակելու համար, այս չի կարողացան, եւ մինակ Սևրի տաշնագիրը պիտի մնա որպես ողջ տաշնագիր պայմանագիր։ Մոսկվան պայմանագիրը վերջացած է, Քասի պայմանագիրը վերջացած է, Լոզանի հերտեգուկա հիմա, մենք մտանք քաղաքական նոր վիճակի մեջ, եւ տարածաշրջանի քարտեզները պիտի փոխեն, պետք է շարունակենք աշխատել, պետք է հայությունը միավորի Արմենիան Հայաստանի շուրջ, եւ պետք է հայությունը աշխատի Արմենիան Հայաստանի իրավունքները պաշտպանելու համար։ Պարոն Աբրահամյան, դուք խոսեցիք Լոզանի պայմանագրից, կարող ենք ենթադրել, որ փետրվարի սկզբին տեղի ունեցած միջոցառումը, որտեղ մասնակցում էին 20 սենատորներ Ֆրանսիայից, դա Ֆրանսիայի արձագանքն էր, որ նրանք արդեն դեմ են դուրս գալիս Թուրքիային եւ ավելի լուրջ խաղացող են ընդունում Արևմտյան Հայաստանին։ Մենք կարդանք ասել այստեղ, որ սենատորները եւ պատգամավորները, որ դատաբարդեցին Ադրբեջանի իրենց բոլոր անձնակազմությունները, որ Ադրբեջանը կկատարե Արցախի դեմ, այդ նպատակ էր, ասենք իրենց շնորհավորանք ներկայացնել։ Ադորամար մենք այդ միջոցառում այդ համերգը կազմակերպեցինք, Արևմտյան Հայաստանը կազմակերպեց, որպեսզի մենք շնորհավորություն հայտնենք մեր ստերի Ֆրանսիայի սենատորներուն եւ պատգամավորներուն, որ ուղագի ձեռով դատապարտեցին Ադրբեջանին եւ անշուշտ դատապարտեցին Թուրքիան, որովհետեւ բոլորը գիտենք, որ Ադրբեջանը չէր կրնար, որև պատերազմը սկսի մեր դեմը առանց ուրիշի օգնություն։ Լավ, շնորհակալություն պարոն Աբրահամյան, եւ ամփոփիչ խոսք Արևմտյան Հայաստանի քաղաքացիներին, ովքեր գտնվում են աղետի գոտում, ինչ մաղթանք կտաք նրանց եւ ինչ ծրագրեր ունեք նրանց համար։ Մաղթանք չեն գալ, մենք մշտական իրենց հետ ամեն օր, ամեն վարգան կաբին մեջ ենք, մեր անդերի քաղաքացիները, մեր Արևմտյան Հայաստանի քաղաքացիները իրենց կկազմակերպեն, որպեսի օգնություն ցուցաբերեն դերի ժողովրդին, իրենց կկազմակերպեն, այդ գործը առաջ կերտա, մենք ունենք քաղաքացիները ամեն դեղ Արևմտյան Հայաստանում, և ոտքի են և աշխատին օգնություն ցուցաբերել։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան։ Լավ, ձեզ շնորհակալություն։